Հայաստանի Հանրապետության անձնագիր ունեցող արցախցիների համար բռնի տեղահանումից հետո խնդիր էր նաև վիզայի հարցը։ Վերջին ամիսներին արցախցիները սկսեցին ահազանգել, բերելով կոնկրետ օրինակներ, որ այս կամ այն դեսպանատունը հրաժարվում է իրենց վիզա տալ, հրահանգելով, որ փոխեն անձնագրի 070 կոդը։ Խոսքը մասնավորապես Գերմանիայի, Չեխիայի, Լեհաստանի, Ֆրանսիայի դեսպանատների մասին է։ Գերմանիայի դեսպանատնից օրինակ նման բան են պատասխանել մերժման ժամանակ։ Դեսպանատունը ցավով տեղեկացնում է, որ ներկայումս հնարավոր չէ վիզա տրամադրել 070 ծածկագրով անձնագրերին։ Այս թեմայով Հայաստանի իշխանությունների կողմից հրապարակված տեղեկության հիման վրա դեսպանությունը ներկայումս ենթադրում է, որ 070 ծածկագրով անձնագիրը փաստացի չի համարվում Հայաստանի քաղաքացու անձնագիր։ Թեման նաև Facebook-ում գործող հայկական տուրիստական տեղեկատու խմբում է շրջանառվում։ Facebook-յան օկտատեր Յանա Ավանեսյանը նշված խմբում մայիս ամսին գրել է. «Այսօր որերորդ ընկերը 070 անձնագրով դիմեց Շենգեն վիզայի համար և փաստաթղթերը չընդունեցին, պահանջելով փոխել անձնագիրը և ստանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն. Սա մարդու իրավունքների կոպտագույն խախտում է և պետք է հասկանալ, ով է այս խայտարակության հետևում Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը, թե դեսպանատները»։ Մեսեջ զրույցում Յանա Ավանեսյանն ասաց, որ անձամբ չի բախվել այդ խնդրին։ Ընկերներն են առնչվել խնդրի հետ և բողոքելուց և հարցը բարձրաձայնելուց հետո կանչել, տվել են վիզանները։ Նրա տեղեկություններով այդ նույն խնդիրը Լեհաստանի և Չեխիայի դեսպանատների հետ դեռ կա։ Հայկական տուրիստական տեղեկատու խմբում քննարկումներից հասկանում ենք, որ 070 կոդով անձնագրերի վիզայի խնդիրն ի հայտ է եկել ապրիլ ամսին, քանի որ շատ քաղաքացիներ մինչև մարտ ամիսը անխոչնդոտ ներս ու դուրս են արել։ Օկտատեր Ալյոնա Կարենին նույն խմբում գրել է, որ Լեհաստանի դեսպանատունը մերժել է քրոջը վիզա տալու հարցում, ասելով, որ փոխի անձնագրի 070 կոդը, հրաժարվի Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից և ստանա Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն առանց որևէ օրենք հոդված ցույց տալու։ Խնդրին արձագանքել է նաև Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանը, նշելով, որ խնդրի առնչությամբ քաղաքացիները նրան են դիմել։ Մի շարք դեսպանատների կողմից արցախցիներին մուտքի արտոնագիր տրամադրելու դիմումի մերժումը խախտում է փախստականների կարգավիճակի մասին կոնվենցիայի դրույթները, գրել է Ստեփանյանը։ Փորձեցին խնդրի վերաբերյալ պարզաբանումներ ստանալ համապատասխան կառույցներից։ Այս թեմայի վերաբերյալ Գերմանիայի դեսպանատնից մեզ պատասխանել են։ Առայժմ եւ մինչեւ 070 գրասենյակի կողմից տրված անձնագրերի կարգավիճակի մասին պատկան մարմինների պարզաբանումները այսպիսի անձնագրեր ունեցող անձանց վիզայի դիմումները կընդունվեն։ Արտաքին գործերի նախարարությունը փաստերի ստուգման հարթակին պատասխանել էր, որ երբեք չեն ներկայացրել որևէ պահանջ 070 կոդ ունեցող անձնագրերի դեպքում եվրոպական երկրների մուտքի արտոնագիր չտրամադրելու համար։ Դիմեցինք նաև ներքին գործերի նախարարությանը։ Ինչպես ձեր խմբագրությունում, այնպես էլ մեր նախարարությունում նման տեղեկություններ կան, որ 070 կոդով անձնագրով մեր հայրենակիցների որոշ դեսպանատներ մերժել են մուտքի արտոնագրի համար, որոշ դեսպանատներ կան, որ նաև տվել են մուտքի արտոնագիր կամ վիզա տվյալ երկիր մուտք գործելու համար։ Ես կարող եմ ասել, որ ցանկացած երկիր ինքն է որոշում իր երկիր մուտքի եւ ելքի կանոնակարգերը, թվում նաեւ վիզաների տրամադրումը, մուտքի արտոնագրի տրամադրումը, եւ այս առումով էլ ներքին գործերի նախարարությունը կամ ենթակա ծառայությունը, միգրացիայի կամ քաղաքացիության ծառայությունը որևէ իրավասություն չունի այն պարզաբանելու կամ մեկնաբանելու։ Ինչպես նշեցի եւս մեկ անգամ կարող եմ նշել, որ 070 կոդով մեր հայրենակիցներ կան, որոնք եւ ստացել են, եւ կան, որ չեն ստացել։ Այնպես որ անկախ կոդից նաև ցանկացած այլ քաղաքացի կարող է դիմել և ստանալ կամ մերժվել տվյալ դեսպանատան կողմից։ 070 կոդով անձնագրերը ի՞նչ հիմքով չեն համարվում Հայաստանի Հանրապետության անձնագրեր։ Այդ հարցը կրկին բազմիցս պարզաբանվել է, եւս մեկ անգամ կցանկանայի նշել, որ 1999 թվականին Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի միջև կնքված համաձայնագրով Լեռնային Ղարաբաղի բնակչությանը տրամադրվել են 070 կոդով Հայաստանի անձնագրեր ազատ տեղաշարժը ապահովելու համար, սակայն դա իրենից չի ենթադրել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։
ուստի մեր Լեռնային Ղարաբաղի հայրենակիցները պետք է դիմեն Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար։ Իմ նշած հատվածը, հայմազենագրի վերաբերյալի հատվածը առկա է նաև Միեդի դատավճռով, Միեդի չերագով նդեմ Հայաստանի դատավճռում։ Այս պահի դրությամբ կարող եմ ասել, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանցից 2701 անձ է դիմել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար, իսկ 1878 անձի արդեն իսկ շնորվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Քաղաքացիությունը ստանալուց հետո տվյալ անձը մոտենում է անձնագրային ստորաբաժանում, վերցնում է անձնագիրը արդեն ոչ 070 կոդով։ Իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիության ձեռքբերումը ինչ առավելություն է տալիս։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը իրենից ենթադրում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու բոլոր իրավունքներից օգտվել է եւ ավելի, այսպես ասած, ամուր կապ է ստեղծվում պետություն քաղաքացի հարաբերություններում։ Թյուր կարծիքներ կան, որ ինչ-որ խոչընդոտների մասին, կարող եմ ասել, որ որևէ խոչընդոտ չկա, ավելին բնակապահովման ծրագրից օգտվելու համար տվյալ անձին պարտավոր են դառնալ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, նոր արդեն օգտվեն ուրեմն իրենց բնակապահովման ծրագրից։ Սոցիալական ապահովության ծրագրից օգտվելու համար Հայաստանի Հանրապետության քաղաքացիության ձեռքբերումը չի խանգարում։ Որևէ խնդիր չկա, թե 40+10-ը, թե 100,000-ական դրամները որևէ նման սոց ապահովության որևէ ծրագրից չեն կարող անմասն մնալ, քանի որ խոսքը վերաբերում է ոչ թե Լեռնային Ղարաբաղի բնակիչներին կամ Հայաստանի քաղաքացիներին, այլ կոնկրետ տեղահանվածներին։ Նրանք բոլորը տեղահանվածներ են եւ նրանք բոլորը իրավունք ունեն օգտվել նման սոց ծրագրերից։ Եվ մի հարց էլ Հայաստանի Հանրապետության քաղաքացիության ձեռքբերումը, արդյոք արդեն իսկ խոչընդոտ չի հանդիսանալու հետագայում արցախցի մեր հայրենակիցների Արցախ հնարավոր հետ վերադարձի կամ Արցախում իրենց իրավունքների պաշտպանության հարց։ Որևէ խոչընդոտ չկա, ցանկացած անձ, ցանկացած պահի կարող է դիմել ցանկացած ASEAN, միջով անգամ մարդու իրավունքների եվրոպական դատարան, որևէ խոչընդոտ այդտեղ նույնպես չկա։